Нидерландների թագավորության արտաքին գործերի նախարարի առաջին այցը Հայաստան հարաբերությունների զգալի խորացման ազդակ է։ Ստեֆ Բլոկը Զոհրաբ Մնացականյանին հանձնեց Երևանում դեսպանություն բացելու վերաբերյալ պաշտոնական դիմումը։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրում ցեղասպանության զոհերի հիշատակին հարգանքի տուրք մատուցելուց, երկկողմ բանակցություններ վարելուց հետո համատեղ ասուլիսի ժամանակ կողմերը պատմեցին պայմանավորվածությունների մասին։ Դեսպանատան բացմանը զուգահեռ առաջիկա ամիսներին սպասվում է վարչապետ Փաշինյանի այցը Նիդերլանդներ։ Վերջին տարում Հայաստանից այդ երկիր արտահանումը երկնիշ 26%-անոց աճ արձանագրել։ Նիդերլանդներից մեր երկիր 23%-ով ավելի զբոսաշրջիկ է եկել, քան 2018-ին։ Ընդհանուր առմամբ մեր առևտուրը այս տարվա ընթացքում աճել է մոտավորապես 9.2%-ով։ Ստեֆ Բլոկի կարծիքով Հայաստան այցելելու շատ հարմար ժամանակ է ընտրել։ Հայաստանում կատարված բարեփոխումները տպավորել են Ամստերդամի ներկայացուցչին։ Հիացած եմ քաղաքական փոփոխություններով, հատկապես ողջունում եմ ձեր երկրում օրենքի գերակայության հաստատման և կոռուպցիայի դեմ պայքարի ջանքերը։ Նիդերլանդներն աջակցում է Հայաստանի հավակնոտ բարեփոխումներին։ Դեսպանատան բացումը Հայաստանի հետ հարաբերությունները խորացնելու համար առանցքային քայլ է։ Բլոկը կարծում է, Եվրամիությունը պետք է գնահատի կատարված բարեփոխումները։ Արտգործնախարար Մնացականյանը փաստում է, Եվրամիության ղեկավար կազմի փոփոխությունից հետո Երևան-Բրյուսել հարաբերությունները վտանգված չեն։ Դրանք շափազանց ամուր են մեկ օրում փոխվելու համար, ասում է նախարարը։ Երկու ամիս չի անցել, ինչ նոր հանձնաժողովը ներգրավել է և արդեն շատ ակտիվ է և մենք ունենք բոլոր եղանակները ձևավորված տարիների ընթացքում և շատ ամուր և շատ խորը, որ մեր համար սա բնականոն շարունակություն է։ Քաղաքական ու տնտեսական կապերի զարգացումից զատ առաջընթաց կա նաև մշակութային շփումներում։ Նախարարը Նիդերլանդի գործընկերոջը Թումանյանի հեքիաթների հոլանդերեն թարգմանությամբ գիրքը նվիրեց։ Բլոկը խոստացավ ամեն գիշեր մի պատմություն կարդալ։ Տաթև Դանիելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։